Բարև բոլորին, ձեզ եմ ուզում ներկայացնեմ նոր հետաքրքիր խաղեր, նոր հետաքրքիր կայքեր, որոնց միջոցով ես կփորձեմ գումար վաստակել եւ ես այդ ամեն ինչը ձեզ ցույց կտամ իմ տեսանյութերով եւ ոչ միայն տեսանյութերով, այսինքն Telegram-ում իմ ալիքում ես կտեղադրեմ նկարներով ինչ որ իմ աշխատանքները, որոնք իրականացնեմ այս խաղերում։ Եկեք սկսենք, եկեք ինչ սկսել ասեմ, որ սա նոր ֆորմատ է։ Եթե կցանկանաք, ես ման կգամ, ամեն օր ման կգամ նոր կայքեր ձեզ համար եւ այս տիպի ֆորմատ, եթե ձեզ դուր է գալիս, ապա դնում ենք հենց հիմա լայք, հավաքում ենք մինիմում 30 լայք 24 ժամվա ընթացքում եւ ես կնկարեմ այս ֆորմատի վիդեոներ մինիմում 1 շաբաթվա մեջ 1 անգամ։ Եկեք սկսենք, առաջի կայքին դուք ճանոթ եք Կրուտիլկա, խեմ շատ խոսում այս կայքի մասին, որովհետեւ ես այս կայքի միջոցով աշխատել եմ ավելի քան 20 կամ 30 000 դրամ արդեն առանց ինչ որ ներդրումների, ուղղակի մարդ հրավիրելով դուք մարդ եք հրավիրում եւ ստանում եք գումարներ։ Այստեղ նաեւ կարա խաղեր խաղակ եւ դրանով էլ վաստակեք գումար, օրինակ Եգոր Կուզնեցով 15 ռուբլի դրել է, եկեք իր հետ մի հատ խաղանք։ 15 վայրկյանվա ընթացքում որոշվում է ինչ որ մի հաղթող, այստեղ կա 3 sense սենյակներ, Տեստովայա, Սիլվեր եւ Գոլդ։ Տեստովայը բաժնում ստավկեքը 0-10 կոպեկից են, Սիլվեր բաժնում 10 ռուբլուց եւ Գոլդ բաժնում 100 ռուբլուց։ Եկեք տեսնենք ով կհաղթի։ Այդտեղ ես հաղթեցի, ժողովուրդ ջան 10 ռուբլի դրել էի, 15 ռուբլի, այսինքն, ну 15 ռուբլուց այտենց գումար հաղթեցի, 22 ռուբլի կարաք տեսնենք, որ ես հաղթեցի հենց նոր, ու իմ բալանսը դարձավ 55 ռուբլի։ Եվ նաև կան այդտեղ բիլետներ, որոնք դուք ստանում եք այն ժամանակ, երբ որ ձեր հրավիրած մարդը ներդրումներ է կատարում այս կայք, ներդրումներ կարող եք անել Visa, Kiwi, Yandex, Freecasa, չգիտեմ, այդտեղ լիքը ձևեր կան, որոնց միջոցով կարող եք ներդրումներ անեք, բայց չեմ առաջարկում ներդրում անեք առանց ինչ որ ներդրումների, կարող եք այս կայքերում գումար վաստակեք եւ այդ վաստակած գումարը կարող եք հասնել ձեր դրամապանակների վրա։ Որը հիմա ես ձեզ ցույց կտամ, նախ առաջին էս բիլետները ֆրցնենք։ Այստեղ ռեգիստրացիա շատ հեշտ է, ձեր սոցկայքերի միջոցով պետք է ռեգիստրացիա լինեք, ունեցեք ֆկոնտակտ, թեկուս fake age ունեցեք, ձեզ հաստատ պետք է գալու ցանկացած սոցկայքում ունենալ ինչ որ age։ Իրոք, եթե դուք աշխատում եք գումար կամ ուզում եք աշխատեք գումար, իմացեք, որ հաստատ պետք է գալու ցանկացած սոցցանց, դե արդեն հետագայում պարս կդառնա եւ ինքներդ կիմանաք։ Так, սխում ենք AdPrivit, այդտեղ գրում ենք մեր դրամապանակը, այդտեղ գրում ենք թիվը, ընտրում ենք ուր ենք ուզում փոխանցենք գումարը, Payeer, Freecasa, Yandex, Kiwi, Visa, Mastercard։ Payeer-ը սկսում է 5 ռուբլուց կանխիկացումը։ Առանց ներդրումի պետք է դուք բիլետ վրցնեք, առաջուց ձեզ տրվելու է մի բիլետ նվեր։ Այդ բիլետից վրցնելու եք, դրեք 4 ստավկա ընդամենը տեստովայա բաժնում 10 կոպեկ եւ դրանից հետո ընդամենը 4 ստավկից հետո դուք արդեն կարող եք մնացած գումարը ինչ կմնա ձեր բալանսի վրա կանխեկացնեք։ Այդ ամենը ցույց տվեք ձեր ընկերներին, սոցկայքերում գրեք, ասեք կայքի մասին, կայքը վճարում է, ստաբիլ, արդեն մի տարի է եստեղ աշխատում եմ եւ բոլորիդ առաջարկում եմ միանալ այս կայքի։ Ինքը пассив գումարա, մեկ տարվա ընթացքում ես վաստակել եմ ոչ ակտիվ կերպով 30000 դրամ, բայց դա էլ իմ համար փող։ Ու այս տիպի կայքեր ես ունեմ 100-ից ավել կամ 200-ից ավել տենց կայքեր։ Դա կանցնենք երկրորդ կայքին եւ երկրորդ կայքից սկսած բոլոր կայքերը նոր են համարյա, հա մի հատ է կայք, որի մասին խոսել եմ, բայց հաշվենք, որ բոլոր կայքերը նոր են եւ ձեզ եմ ներկայացնում նոր կայքերը։ Առաջի կայքը Taker, այս կայքի մասին ես ինձ սքրինշոտով տեղադրել եի նորություն իմ Telegram-ն ալիքում, նոր բոնուսներով լի խաղ առանց ներդրումների եւ իմ թիմից մի անգամ արձագանք ստացա, որ կայքում պետք է ներդրում կատարենք, որպեսզի կարողանանք մեր հավաքած կամ հաղթած գումարը կանխիկացնենք։ Ես առաջարկում եմ վաստակեք գումար առանց ինչ-որ ներդրումների եւ երբ որ պահագա, որպեսի պետք է դուք գումար կանխիկացնեք, այդ վաղ ներդրում կատարեք 100 ռուբլի, ասեմ, որ պետք է կայքում խաղակ մինիմում 300 ռուբլու ոնց որ, այսինքն այդ 100 ռուբլուց միջև, այնքան պետք է խաղակ միջև 300 ռուբլի
ֆրաս ենց ասած եւ դրանից հետո արդեն մնացած գումարը կարա կանխիկացնեք։ Դա շատ հեշտ է, ամենակարևորը հավաքել առաջի 100 ռուբլին, իմ կարծիքով ասենց բոնուսներով կարա հավաքեք։ Ամենօրյա բոնուս կա միջև ոնց որ թե 10 ռուբլի, թե 50 ռուբլի, ամեն ժամ միա բոնուս կա, ամեն ժամ դուք ստանում եք գումար, կարա տեսնեք հենց նոր ես ստացա գումար։ Ադնարազովի բոնուս կա, այսինքն մեկ անգամյա բոնուս, պատպիսկայք լինում իրանց գրուպային վկանտակտի և ձելեգրամն ալիքին և դրանամ դիմած տանում եք 10 ռոբլի գումար։ Եվ կա ստեղ տակ բոնուսնի բալանս, ստեղ դուք պոստեր պետք է անեք և դրա դիմաց ստանաք գումարներ, եթե կցանկանաք առանձին տեսանյութ կարամ նկարեմ և ես գործողությունները բոլորը ձեզ ցույց տամ։ Նաև կարաք մարդ հրավիրելով դուք գումար ստանաք, ես արդեն 28 ռուբլի հավաքել եմ ամեն մարդու համար, ում դուք կգրանցեք ստեղ, սենց ասած դուք ստանում եք 3 ռուբլի գումար։ Հետո սխմելու եք զաբրած և այդ 28 ռուբլին օրինակ կարամ հենց հիմա զաբրած տամ և գումարը մի անգամ ստանում է բալանսի վրա։ Կանխիկացումը իրականացվում է Kiwi դրամապանակի վրա, նույնը ասեմ, որ իրականացվում է ներդրումը չերես Kiwi։ Եվ խաղերը, Dice, Mines, ստեղ Bombera և Bubble, չգիտեմ ես ինչա, տենց չեմ էլ կարծում, որ նորմալ բան կլինի, բայց դե, ավելավա Mines խաղակ կամ Dice, Dice-ն էլ է շատ լավ ինքը, մաքսիմում 95% կարակ դուք դնեք և օրինակ 1 ռուբլի դրեցի, 1.05 կաղթեմ, եթե օրինակ դնեմ մեշը, տեսեք, Vigrishes 1.05, էլի հաղթեցի ու տենց կարակ գումար վաստակեք, կարակ դնեք 50%, այսիքն 50% շանս, որ դուք կհաղթեք և տենց աշխատեք։ Մայնսը ամենա հետաքրքիրն է իմ համար, 1 ռուբլու սկսում է, դուք կարակ ստեղ կալիչը ստվ բոմբ դնեք, այսքն օրինակ 5 բոմբ եթե ստեղ դնեք, շանսերը ավելի մեծանում են, նու այսքն գումարը հաղթանակի մեծանումա, բայց շանսերը կչանում են հաղթելու, նաև եկեք փորձենք 5 բոմբով, չեկեք մատ 3 բոմբով փորձենք, տեսնենք կաղթեմ թե ոչ, սենց մի քանի հատ պիտի բացեք, եթե բոմբ ընկավ դուք բոլոր ձեր գումարը կորցնում եք, և ցանկացած ժամանակ դուք կարաք վերցնեք ես, 1.30 արդեն ռուբլի, 1 ռուբլի ես դրել եմ, 1.30 արդեն 2 հատից կստանամ, եկեք մի հատ բացենք, 1.49 և ստեղ խոդերն է ինքը ցույց տալի, օրինակ եթե 10 խոդ դուք անեք 5x եք ստանում, այսինքն 1 ռուբլի դրել եմ, եթե 10 հատ բացեցի և բոմբ չտրաքեց, ես հնգապատկում եմ իմ գումարը, եկեք սաբրած անենք, ստեղ բոմբերի տեղն է ցույց տալի ինքը խաղից հետո, եկեք 5 բոմբով խաղանք մի հատ, տեսնենք ոնց կլինի, ստեղ արդեն շանսերը քիչ են, բայց տոկոսները շատ են, տեսեք կրվա։ Տակ, 2 ռուբլի կարանք դնենք, մատ էր լի կրվա, ու տենց կարակ, ոնց ես հենց նոր կրվա, հենց կրվեք, այս շատ դժվարը 5x-ով, ու 5 բոմբով, չեմ առաջարկում 5 բոմբով խաղալ, 3 բոմբով նորմալա, ու շանսեր կան, համենայն դեպս համեմատած 5 բոմբի, եսի երկրորդ խաղը պրոմո կոդեր կա, որոնք ստանում եք դուք Telegram-յան ալիքում, նենց որ կարակ Telegram-յան ալիքին միանակ, նաև գրուպը կոնտակտի, ընդեղ մշտական տալիս են պրոմոկոդեր, այդ պրոմոկոդերը գրում եք և ստանում եք գումար ձեր բալանսի վրա։ Երրորդ խաղը FastWin, ինքը առանձնանում է բոլոր խաղերից նրանով, որ ստեղ ընդամենը բոնուս 2 ռուբլի եք ստանում և մի ստավկից հետո կարակ մնացած գումարը կանխիկացնեք, կանխիկացումը սկսում է 2 ռուբլուց։ Ստեղ կա surfing, այսքան ռեկլամներ կարակ նայեք և դրա դիմաց ստանաք գումարներ, բոնուս զակլիկ, ինչ-որ բոնուսներ եք ստանում սխմելով ստեղ ինչ-որ բաների վրա, ռեկլամների վրա, ու այդ տիպի տենց բաներ, չգիտեմ, մարդիկ ստանում են այդ բոնուսները, ես արդեն կանխիկացրել եմ գումար, կայքը վճարում եմ մի անգամից, ինձ 2 վայրկյանում գումարը գալիս է ձեր Fire Drum բանակի վրա։ Հետո մարդ կարաք հրավիրեք և իրենցից ստանաք տոկոսներ, ստեղ տոկոսները գրած են, իմ թիմում կա ես պայդրությամ 24 հոգի, հա, 24 հոգի, և տակ բոնուս զա ռեպոստ, այսքան բոնուս ռեպոստ էլ կա, եկեք մի հատ սխմենք Պաուչից բոնուս, մի հատ ատպրավից ենք տալիվ կոնտակտով, և այսա կստանանք մենք բոնուս, տակ
ի դարձա պրավերկի, պրավերկա պտի լինի և նոր դրայնց հետո մենք ստանանք բոնուսը։ Տակ, եպ հա պրավերկա լինում, չգիտեմ երբ, բայց երբ տեսա կստանանք, կամ չգիտեմ էց իվոնց է իրականացվում, դի սպասենք, եվ դրայնց հետո արդեն կստանանք բոնուս, չեմ կարասեմ, սեղոնց է աշխատում։ Նույն դեպս ես կայքից արդեն կախի կացրել եմ գումար, վճարումը առանց ինչ-որ ներդրումների կարակ վաստակեք և ստանակ գումարներ։ Այսի վսյո, անցանք հաջորդ կայքին, վելոտո, այս կայքի մասին էի ասում, որ խոսել եմ էլի, ստեղից նույնպես կարակ վաստակեք գումար, ընդամեն 10 ռուբլի պետք է ներդրում կատարեք, որպիսի կարողանակ կանխի կասնել գումար, ստեղ կարակ 10 ռուբլի ներդրում կատարեք, ամեն օր ստանաք 1 ռուբլի բոնուս, 10 օրում դուք կհանեք ձեր գումարը, իսկ մնացած օրերին ընդամենը տենց կարակ մտնեք ամեն օր տենց միած ստավկա դնեք և ստանաք գումար։ Ումնաժենյա մտնենք, 50% դնենք, ուզում եմ 10 ռուբլի սարքեմ ես իմ 7-ը-9-ը, տեսնենք կստացվի մոթե ոչ, սխմենք բոլշը, հաղթեցինք 2 ռուբլի, տակ, կրվեցինք նորից, 2 ռուբլի ենք դնում, 4 ռուբլի և 91 դարձավ, եկեք մի ռուբլի դնենք և 99% դնենք, չնաց, դավ եկեք ռիսկի գնանք, 91 դնեմ, տակ, 9.91 և ստեղ 99% դնենք, հաղթանակը, վազմոժն է վիգրիշ, մի անգամից կլինի 10 ռուբլի, 10 ռուբլի ես դզեցի, կարակ տեսնեք որ, ընդամենը մի քանի վարկանում ես 7 ռուբլին սարկեցի 10 ռուբլի, գրմենք 10 ռուբլի, սխմենք VVC-ի և մի ռոպեից միջև մի ժամ ընթացքում գումարը նստում եմ մեր Payeer դրամբանակի վրա, ես արդեն փորձել եմ կայքը վճարում եմ, առանց ինչ-որ պրոբլեմների կարակ էլի վաստակեք և հանեք այդ գումարները, մեծ թիմ ունեմ ստեղ, տեսնենք 250 հոգի, ստավկեք եմ դրել, կանխիկացրել եմ 967 ռուբլի, կայքը վճարում է, կարա կանխիկացնեք Payeer, կյանդեքս ենգի կիվի դրամբանակների վրա։ Եվ եթե վսյո, ինչ-որ տենց առավելություն չունի, որ ասեմ, մրցույթներ կա, ստեղ վերջի կանխիկացումները կարակ տեսնեք, ստացի մոտ տեսնենք գումարը եկելա, թե չէ, չէ, լ չի եկե, հետո Dragon 777 կայքնա, շատ նոր կայք, որի մասին պետք է առանցին տեսանյութել նկարեմ ձեր համար, ինքը հետաքրքիր կայքա ու շատ լավ ադմինիստրատոր աստեղ աշխատում, նենց որ մենք պահա բաշտենք թողնի մեր թիմը, իմ թիմը ստեղ պետք է վաստակի գումար, պետք է, պետք է վաստակի գումար, մեծ թիմ եմ հավաքում ստեղ, բոլորիդ առաջարկում եմ ներդրումներ կատարել, կայքը արդեն իրան ցույցա տվել լավ կողմից, եկեք մետ ցույց տամ, մի օրում ընդամենը 20,000 ներդրումը կատարվել ստեղ, 20,000 ռուբլուց ավել ներդրումը կատարվել, ադմինիստրատորը մեր մոտ նորեկ չի, գիտի ոնց աշխատի և ոնց տամ ես հնարավորություն գումար վաստակելու, մենք ստեղ ստանում ենք 3% օրեկան մեր ներդրած գումարից, բեզ լիմիտ, այսքան ամեն օր 3% մենք ստանում ենք, նաև կա ամենօրյա բոնուս, կարաք ստանաք և կանխիկացումը կարաք կատարեք առանց ինչ-որ ներդրումների, այսքան մարդ հրավիրեք և չերեզ մարդել դուք գումար կանխիկացնեք, կայքը աշխատում է Payeer դրամբանակի հետ, մինիմալ կեն 1 ռուբլի 10 կոպեկա, ոնց տենց պրոբլեմներ չի լինի, առանձին վիդեոյի սպասեք այս կայքի հետ կապված, ռեգիստրացիա եղեք բոլոր այս կայքերում, ամենակարևոր այս կայքում և սպասեք նոր վիդեոների, և հաջորդ կայքը, տակ մատիկեք բացենք, ավնավիս տամ, Brillex-ը կոչվում, սելեկտոր կայքի նման է ինքը, ստեղ այս կայքի վերաբերյալ տենց շատ ինֆորմացիա չեմ կարացես հայտնեմ, որդև չեմ ուսումնասիրել, ուղակի եկավ, տենց ասեցի մի հատ նկարեմ, տեսնեմ ինչ դուրս կգա սրանից, մենք ստանում ենք ստեղ բոնուսներ, լիքը բոնուսներ կա, չգիտեմ, կարանք կանխիկացնենք գումար առանց ինչ-որ ներդրումների թե ոչ, բայց ամենայն դեպս ես կփորձեմ և այդ ամեն ինչը ձեզ ցույց կտամ,
5 ռուբլի կստանանք գրուպային միանալու համար, դա կսխում ենք Peritiv Group-ը, պատպիսացա և ստանում ենք գումար, թեք տեսնենք եսի ոնց է իրականացվում, ընդհանրապես, թեք 0-ի է, հայ, ստեղ սխում ենք պալուչից արդեն և 5 ռուբլի եսա իմ բալանսի վրա եկավ, ուստեղ խաղեր ենք խաղում, ժողուրջան, դրա դիմաց ստանում ենք գումարներ, ստեղ լիքը խաղեր կա, կարակ խաղակ, չգիտեմ, կազինո, ֆուտբոլ եւ այլն եւ այլն, ու տենց նախտեք գումարներ։ Ակցիաներից, ստեղ ակցիաներ ինչ որ պետքի գնել, պարտնյորը մարդ կարակ հրավիրեք էլի ստանա գումարներ, Brilix Club դա չգիտեմ ինչ է, հաստեղ արժի խորանալ դաժը, տեսնենք ինչ կլինի, կրուտիցի բարաբան, հա, այս տիպի, եկեք մենք փորձենք, 3, 4, 3, 5, 7, իմ համարը գրեմ, Kiwi, սխպենք կրուտից և տեսնենք ինչ ասում մեզ, պաստայց լայք, նա պասետ ինպոս գրուպև կանտակցի, նա տեկեք դենենք լայքեր, և եկեք տեսնենք կարող այվ գումար ատալիս, պալուչեն իմոնս նա դետ կաշլիկ, նստոպ նակակին անիվոն եմ բիլ ասուշտնում ուսպեշնեխի ու դաս, պետք է մենք կանխեք ասնենք գումար մեր այդ Kiwi վրա, և դրանց հետո արդեն Brilix Club կարանք մենք գումար ստանանք, և վերջի կայքը, սելեկտոր կայքնա, որից ես ամեն շապատ կիրակի օրերը ստանում եմ գումար մեր Kiwi դրամպանակի վրա միանգամից, ես առաջ անգամ չեմ խոսում ես խաղի մասին, ինքներդ կարակ մտնեք, ռեգիստրացիա եղեք և սպասեք շաբաթ կիրակի օրերին, մտեք free cash բաժին, սխում եք ես գրուպայի վրա, դնում եք վերջի պոստերին լայքեր, ստեղ գրում եք ձեր դրամանպանակը Kiwi, պլյուս 3-7-4-ով սկսվող, կամ եթե Ռուսաստանում եք պլյուս 7-ով, և սխում եք պալուչից բոնուս, ամեն 12 ժամ մեկ, սկսած 5 ռուբլուց միջև 100 ռուբլի, դուք գումար կստանաք ձեր Kiwi դրամանպանակի վրա։ Այսքան մեկ շաբաթվա ընթացքում 4 անգամ դուք կարաք ստանաք շաբաթ կիրակի օրերին, այսքան ամեն 12 ժամ մեկ։ Եթե վսյո, բոլոր կայքերի լինքերը ես կթողնեմ նկարագրությունների բաժնում, ամենակարևոր կայքը այս պայդրությամբ Dragon 777-ն է, մնացածն էլ են կարևոր, բայց ստեղ ներդրումային է ընդհանրապես և ամենաառաջին ուշադրություն դարձրեք այս կայքին, եթե դուք սիրում եք ներդրումներ անել և ունենալ պասիվ գումար, իմացեք, որ այս կայքը ձեր համար է, ես կատարել եմ ընդամենը 100 ռուբլի ներդրում, բայց շուտով էլի կկատարեմ ներդրումներ, ինքը շատ հետաքրքիր է, շատ բաներ կա, այս պահին չեմ կարա ասեմ, բայց առանձին վիդեոում կասեմ, դրեք լայքեր, սպասեք նոր վիդեոների, միշտ նոր հանդիպում, հավաքում ենք 30 լայք, եթե կցանկանաք այս ֆորմատի վիդեոներ տեսնել իմ ալիքով, նաև միացեք մեր Telegram-ն ալիքին, որպեսզի բաժ թողնեք վիդեոներ, հաջողություն բոլորին։